Շնորհակալություն ձեր հարցերի համար, առաջինից կսեմ, ինչու են անպայման շեշտադրումներ լինում, որ սա անպարկեշտ առաջարկ է, որովհետև մեզ են մեղադրում ճնշում գործադրելու մեջ և որևէ մեկ փաստ հրապարակված չի, եթե նկատի ունեն Հրայր Թովմասյանի հետ կապված իրադարձությունները, արդեն առաջին հարցին պատասխանելիս մեկնաբանեցի, ինչ են անընդհատ շեշտում անպարկեշտ առաջարկ և այլն, որպեսզի այն անձ, ով որ պոտենցիալ կարող է ինքը կամավոր, հա, իրեն մեկնված ձեռքը սեղմել և հեռանալ, ինքը բարոյական ճնշում զգա և իրենք իրենց մեդիադաշտով, իրենց բոլոր հնարավորություններով շեշտադրումը հետևյալն է. Սա անպարկեշտ առաջարկ է, ով որ համաձայնվի Վահագն Կենսաթոշակին, ինքը ջնջում է իր անունը, ինքը հեղինակազրկվում է, ես չեմ կարծում, որ այնպիսի դատավոր կա, որը նման անպարկեշտ առաջարկին, ու գիտեք, դրա մասին խոսում են այնպիսի անձինք, որոնց իշխանության օրոք դատավորների նկատմամբ ինչ ապօրինություն ասես չի եղել, դատական իշխանության անկախության մասին խոսելը ավելորդ է ուղարկի, ուղիղ զանգերով նախագահականներից, ինչ-որ նախարարություններից, ինչ-որ նախարարներից և այլն և այլն, մի անգամ առադարձել եմ միջազգային կազմակերպությունների զեկույցներն էլ մեջ բերել եմ, որտեղ նման բաները արձանագրված են և նախկին մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը համապատասխան։ Եվ հիմա խոսել այդ անպարկեշտ առաջարկների մասին և այլն ավելորդ եմ համարում, ուղղակի Վահագն Սաթոշակը բազմիցս ասել ենք, որ քաղաքակիրթ լուծման ձև է սահմանադրական դատարանի ճգնաժամի, և մենք այդ ճանապարհը առաջարկել եմ, և հուսով եմ նման ճնշումների, այսինքն չեն ենթարկվի այն անձինք, ովքեր պոտենցիալ կարող են կամավոր Վահագն Սաթոշակի համար դիմել։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, 665 համաներման հարցյունքում ազատված անձ ենք ունեցել և 10%-ի մասով կրկնահանցագործության դեպքեր են արձանագրվել, կարծեմ պարոն Գոյունյանն էլ այդ վիճակագրությանը առադարձավ։ Ինչ վերաբերում է նպաստ նշանակելու նախագծին, ճիշտ ասած ծանոթ չեմ պարոն Զեյնալյանի արտահայտած այդ մտքին, ամեն դեպքում մենք քրեակատարողական և պրոբացիայի ռազմավարության և գործողությունների ծրագրով մի շարք գործողություններ ենք նախատեսել այդ մասով, դա կլինի նպաստի ձևով, դա կլինի աշխատանքը խրախուսելով, որովհետև հիմա քրեակատարողական համակարգում աշխատանքի ներգրաված դատապարտյալների քանակը շատ ցածր է, դրա նպաստում են օբյեկտիվ սուբյեկտիվ բազմաթիվ պատճառներ, այնտեղ մենք չենք ապահովել, որ հենց քրեակատարողական հիմնարկներում անձինք աշխատանքում ներգրաված լինեն և այնուհետև հնարավորություն ստանան իրենց նույն աշխատանքը շարունակել մասնավոր ոլորտում, այնտեղ մեր պրոբացիայի ծառայությունը իրոք չի դարձել հենց որպես պրոբացիայի ծառայություն համապատասխան մասնագիտական կազմով, մենք խնդիր կունենանք այդ մասով ռազմավարություններով գործողություններ ենք նախատեսել, որոնք իրագործելի են ու փորձելու ենք իրականացնենք։ Ես ընդհանրական եմ ասում, հիմնվելով միջազգային կազմակերպությունների, զեկույցների, մեր քաղհասարակության գնահատականների և կարծում եմ այն, ինչ-որ հասարակությունը բոլորից լավ գիտի, կարիք չկա որևէ ինչ-որ ապացույցով լրացուցիչ հիմնավորել։